Համասն ու Իսրայելը սկսել են պատանդառված անձանց փոխանակման գործընթացը։ Համասը հրապարակել է այսօր ազատ արձակվելիք 20 պատանդների ցուցակը։ Իսրայելի վարչապետ Բենիամին Նեթանյահուի գրասենյակը հաստատել է յոթ պատանդներից բաղկացած առաջին խմբի ազատ արձակումը։ Փոխանակման գործընթացը շարունակվում է։ Հազարավոր իսրայելցիներ հավաքվել են Թել Ավիվի կենտրոնում գտնվող այսպես կոչված պատանդների հրապարակում՝ սպասելով Գազայի հատվածում 2 տարուց ավելի գերեվարված իրենց հարազատների վերադարձին։ Համասն ու Իսրայելը այս համաձայնության են եկել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի միջամտությամբ։ Այսօր էլ Սպիտակ տան առաջնորդը ժամանել է Թել Ավիվ, որտեղ նրան դիմավորել են ավազի վրա պատկերելով Իսրայելի դրոշի և Թրամփի դեմքի միաձուլված ուրվագծերը ու շնորհակալություն հայտնել։ Պատանդներին վերադարձնելուն ուղղված ջանքերի համար Իսրայելի նախագահ Իսահակ Հերցոգն Դոնալդ Թրամփին պատվո մեդալ է հանձնելու։ Հիշեցնենք, այսօր առավոտյան իսրայելական լրատվամիջոցները հայտնել էին, որ Համասը տեղական ժամանակով ժամը 08:00-ից սկսելու է պատանդառված անձանց փոխանակման առաջին փուլը։